այսօր մի քանի տասնյակ անասնաբուժների կարիք մենք ունենք, ուղղակի հաստիկներ կան, ազատ, ընդ որում չհաշված մասնավոր սեկտորում, բայց մենք տարեկան մի քանի դիմորդ ենք, օրինակ, ագրարային համալսարանում ունենում, այսինքն մենք այստեղ ունենք շատ լուրջ բաց, և եթե նայում ենք մեր մասնագետները, ընդ որում միայն անասնաբուժները չէ, ագրոնոմներ, ապրանքագետներ, տեխնոլոգներ, տեսնում ենք, որ իրենք կամ ինչպես դուք նշեցիք, դրսից հրավիրված են, կամ էլի ցավոք սրտի հիմնականում կենսատոշակային կամ կենսատոշակային տարիքի մոտ մասնագետներ են, և եթե այս խնդիրը մենք չկարողանանք արագ լուծել, մի ինչ-որ պահի ուղղակի գյուղատնտեսության զարգացումը մեր մոտ կանկառնի պարզապես մասնագետների կամ էական կդանդաղի պարզապես մասնագետների բացակայության պատճառով, և այսօր նաև մի հետաքրքիր տենդենց է նկատվում, տնտեսության այլ ճյուղերից գումարները գնում են դեպի գյուղատնտեսություն, այսինքն մարդիկ, որոնք որ օրինակ հաջողության են հասել ծառայությունների կամ առևտրի ոլորտում, ներդրումներ են անում գյուղատնտեսության մեջ, և սա նույնպես նշանակում է, իրենք ապավինում են նաև այլ մասնագետների, իրենք պիտի ապավինեն, որովհետև իրենք այդպիսի գիտելիքներ շատ հաճախ չունեն նման ոլորտում, և եթե շուկան տվյալ պարագայում աշխատաշուկան չբավարարի իրենց պահանջմունքները, ապա այդ բիզնեսների զարգացումը նույնպես խնդրի առաջ կանգնի, և այս առումով կարող եմ նշել, որ բազմաթիվ մասնագիտություններ, ագրոնոմներ, անասնաբուժներ, սննդամթերքի անվտանգության մասնագետներ, ապրանքագետներ, տեխնոլոգներ, սա այն մասնագիտություններն է, որոնք երևի թե չկա ընկերություն, որ մենք այցելենք այդ հարցը իրենք չբարձացնեն, և նշեմ, որ այստեղ աշխատավարձը հանրապետությունում արձանագրված միջին աշխատավարձից կրկնակի, եռակի, երբեմն նաև քառակի բարձր է։